Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ Վալերի Օսիպյանի հրամանով համակարգի տարածքային ստորաբաժանումների ծառայողները պարբերաբար գիշերային ուժեղացված ծառայություններ են իրականացնում հանցագործությունների կանխման ու բացահայտման նպատակով։ Ոստիկանության քանաքեռ Զեյթունի բաժնի օպերատիվ խմբերը փետրվարի լույս 24-ի գիշերն իրականացրած շրջիկ ծառայության ժամանակ Ազատության պողոտայում մի տղամարդու նկատեցին։ Վերջինս կասկածելի վարքեր դրսևորել, ինչն ընդգծվեց նաև ոստիկանների հետ զրույցի ընթացքում։ Նույնիսկ ինքնության վերաբերյալ հայտնել էր սխալ տվյալներ։ Անձը ճշտելու և պարզաբանումների նպատակով քրեական հետախույզները նրան տեղափոխեցին ոստիկանության քանաքեռ Զեյթունի բաժին։ Աբովյանում ապրող 50-ամյա Արմեն Արսենյանը ընթերակաների ներկայությամբ խուզարկվեց։ Տղամարդու մոտ հայտնաբերվեցին տարբեր առարկաներ և աշխատանքային գործիքներ, որոնք դժվար թե մարդու ուշ գիշերով փողոցում զբոսնելիս ուղակի մոտը պահի։ Ի դեպ, փորձը ցույց է տալիս, որ և դուրը, և պտուտակահանը հաճախ օգտագործվում են դռներու պատուհաններ բացելու համար, աշխատանքայինից վերածվելով հանցագործության գործիքների։ Արմեն Արսենյանը ոստիկաններին հայտնեց, որ հայտնաբերված իրերն իրենն են։ Համապատասխան արձանագրություններ կազմելուց հետո քանաքեռ Զեյթունի քրեական հետախույզները նրան բաց թողեցին։ Շարունակելով օպերատիվ աշխատանքը իրերի պատկանելության վերաբերյալ տղամարդու հայտնած տեղեկությունը ճշտելու, քանի որ նրա հայտարարությունը արժանահավատ չհամարեցին։ Լուսադեմին բաժնում ահազանգ հնչեց։ Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանի թաղապետարանի ՊԱԿ-ը հայտնեց, որ թաղապետարանի շենքից գողություն է կատարվել։ Աշխատասենյակներից երկուսից տարբեր իրեր են հափշտակվել։ Ահազանգով մեկնած օպերատիվ խումբը պարզեց, թե ինչ իրեր են։ Շուտով հայտնի դարձավ, որ գողացված իրերի մի մասը արդեն իսկ ժամեր առաջ հայտնաբերվել էին Արմեն Արսենյանի խուզարկությամբ։ Նյութերի նախապատրաստման ընթացքում հիմնավորեցինք, որ Արմեն Արսենյանի խուզարկությամբ հայտնաբերված իրերը գողացվել են քանաքեռ Զեյթուն վարչական շրջանի թաղապետարանից։ Անմիջապես սկսեցինք Արմեն Արսենյանի հայտնաբերել ուղղությամբ միջոցառումները։ Արմեն Արսենյանին քանաքեռ Զեյթունի ոստիկանները հայտնաբերեցին Աբովյան քաղաքում, որտեղ որ ապրում է, և գողության կասկածանքով բերման ենթարկեցին բաժին։ Այս անգամ նա խոստովանական բացատրություն տվեց։ Պարզվեց, որ թաղապետարանի շենք է մտել հետնամասի բաց պատուհանով, իսկ աշխատասենյակների դռները բացել է մոտից հայտնաբերված դուրով։ Գողոնի մի մասը նետել էր աղբամանը, երբ տեսել էր Ազատության պողոտայում իրեն մոտեցող ոստիկաններին։ Ի դեպ, Արսենյանը վերջին համաներմամբ ազատ արձակվածներից է, դատապարտվել էր բնակարանային գողության մեղադրանքով։ Նա ներկայացվել է դեպքի նախաքննությունը վարող տարածքային քննչական բաժին ու ձերբակալվել։ Հանգամանքները պարզվում են։